Հերթական սպանությունը մայրաքաղաքում 51-ամյա Սամվել Գասպարյանը խաբեությամբ իր տուն է կանչել 76-ամյա Գոհար Գասպարյանին պարտքը վերադարձնելու պատրվակով, ինչից հետո սպանել է կնոջը մարդասպանը Խարբերդի 24 հասցեում գտնվող տանայգում նախապես փոս է փորել դիակն այնտեղ թաղելու նպատակով։ Ըստ տեղեկությունների Սամվել Գասպարյանը նախկինում մի քանի անգամ դատապարտված է եղել։ Սպանության փաստի արդի ոստիկանության Շենգավիթի բաժնում հարուցվել է քրեական գործ, քրեական օրենսգրքի 104 հոդվածի առաջին մասի սպանության հատկանիշներով։ Ավելացնեմ նաև, որ սպանվածը հուլիսի 9-ից փնտրվում է որպես անհայտ կորած, իսկ հարազատները նրան փնտրում էին հուլիսի 2-ից։